Ակի ապխետների նվազեցում համայնքներում ծրագրի շրջանակներում ծրագրի համակարգող Արմեն Չինգարյանը եւ Շիրակի մարզի փրկարական վարչության պետ Մարատ Սարիբեկյանը հանդիպել են մարզի համայնքապետերի հետ ծրագրի իրականացման նպատակն է աղետների հնարավորությունը հաշվի առնելով համայնքների մասնակցությամբ մշակել քայլեր, որոնցով հնարավոր կլինի փոքրացնել դրանց հետևանքները։ Արմեն Չինգարյանը ներկայացրել է համայնքի վտանգի բացահայտման և կանխարգելման ուղղված գործողությունների նկարագիրը։ Հանդիպման ավարտին յուրաքանչյուր բնակավայրի տրամադրվել է շրջի գրադարան համապատասխան գրականությամբ։ Այս ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության 4 մարզերում՝ Տավուշում, Լոռիում, Սյունիքում և Շիրակում։ Շիրակը բազմաբնույթ և բազմատեսակ վտանգավոր երևույթների հետ է շփվում ամեն օր, այսինքն մարդիկ ապրում են այդ միջավայրում։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք բոլորս կարողանանք դա գիտակցել, և եթե մի գործունեություն, նույնիսկ պետության կողմից որոշակի գումարներ մենք ստանում ենք որևիցե զարգացման համար, կամ միջազգային կառույցները, միջազգային դոնորները, որոնք որ մտնում են համայնք, ինչ-որ ծրագիր իրականացնելու, այդ ամենն արվի գրագետ ձևով ընդհանրապես զարգացման գործընթացների մեջ հաշվի նստենք ռիսկերի հետ։ Իսկ դրանք ամենուր են և ամենտեղ, խոսքը վերաբերում է և առողջապահությանը, և գյուղատնտեսությանը,